անկախ նրանից իշխանությունների ճանապարհով են գնում։ Եւ ընդդիմություն, եւ քաղաքական դաշտը չպետք է դադարի պայքարելուց այդ նույն այդ միջազգային հարթակներում, որպեսզի իրենք հստակ գնահատականներով հանդես գան, երկակի ստանդարտներ իհարկե կան այդ երկակի ստանդարտները, եւ բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է այդ աշխատանքը տանենք, պետք է մենք մարդկանց ներկայացնենք այն բոլոր սարսափելի կործանարար հետևանքները, որ կարող է ունենալ, եթե այս իշխանությունները հասնեն իրենց նպատակին։ Դա ի՞նչն է։ Առաջին հերթին հայ առաքելական Սուրբ Եկեղեցին համաշխարհային կառույց է, եւ այս իշխանությունների նպատակը հենց այդ համաշխարհային կառույցը ոչնչացնելն է, որ հայ առաքելական եկեղեցին չլինի ամբողջ հայությանը, լինի հայաստանյան եկեղեցի, եւ այդ եկեղեցին պիտի ունենա դրածոններ, այդ դրածոն պիտի լինի Նիկոլ Փաշինյանի սրտին հաճո, երևի ենթադրում եմ, որ ցանկություն էլ կունենա, որ ինքը ԿՊ-ական լինի, այդ մարդուն այդ աթոռին նստեցնի եւ հլու հնազանդ կատարի իր բոլոր, այսպես ասած, այն աներևակայելի ցանկությունները, որ ունի Նիկոլ Փաշինյանը։